Բարև, բոնժուխ, պրիվետ, ալոխա եւ վերջապես տերը բարեկամներ։ Սկսում ենք մեր գրքի գրկում հաղորդաշարը։ Եթե ձեր ծաղրանկարն էլ ձեր իրական դեմքից չի տարբերվում, նկարչին մեղադրենք ու գնանք առաջ։ Խոսելու ենք Դեմ Բրաունի This is a man's world։ Այդ Ջեյմս Բրաուններ, հալավ կնենք։ Խոսելու ենք Դեմ Բրաունի եւ Ինֆերնո գրքի մասին։ Գնացինք։ Ոնց չեմ սիրում, որ հեղինակը մահացած չի լինում։ Ասեմ, դու չգիտես, որ գնա մեռի, արի սիրե։ Ա, ուֆ։ Այդ ինչ քիչ զուտ Փառքը կենթանի ժամանակ վայել է։ Եթե այդպես եք մտածում, կոմենտներում պլյուս թողեք։ Ծնվել է Ամերիկայում, Նյու Գեմփշիրում 1964 թվականին, երբ աշխարի բոլոր հետաքրքիր դեպքերը գրեթե ավարտված են եղել։ Ամուսնացել է մեկ անգամ։ Մեկ անգամ, մեկ անգամ, երբ աշխարում այդքան միայնակ կանայք կան։ Գոնե դավաճան էիր, կամ չգիտեմ, Դանթեի նման ամբողջ կյանքդ մի կնոջ սիրեիր հեռվից։ Չէ, ինքը կապիտան Ամերիկան է։ Ուրա! Զբաղվել է երաժշտությամբ, նույնիսկ մի քանի ձայնասկավառակա թողարկել։ Կարող եք հանգիստ դնել լսել։ Ես լսել եմ, շատ հավանել եմ, արդարա։ Ստեղծել է Շերլոք Հոլմսի ամերիկյան տարբերակ։ Ու չգտնելով ոչ մի հետաքրքիր բան, նրան տեղափոխել է Եվրոպա, որտեղից ամերիկացիները վերցնում են այսքան երկար տարիներ ամեն լավ բան։ Ինչպես ցանկացած ամերիկացի պրոպագանդիստ սկսել է հարմարացնել իրեն եվրոպական արվեստն ու մշակույթը։ Ցանկացած ամերիկացի վստահ է, որ լինելով Լաս Վեգասի Վենետիկ խաղատանը, ինքն արդեն եղել է Վենետիկում։ Շատ է երևում, որ ամերիկացիներին չեմ սիրում։ Իհարկե, նրա գրքերում կլինեն ճշմարիտ փաստեր, սակայն կարդալիս անպայման ստուգեք փաստերը ու կուրորեն մի հավատացեք։ Գնացինք։ Գրքի հերոսը թողնում է միանգամից իսկական տղամարդու տպավորություն, որովհետև երբ արթնանում է բժշկական խողովակները թողած, սկսում է ուսումնասիրել բժշկուհու նրբադեմ արտաքինը ու շրթունքի վերևի խալը։ Բարև ձեզ։ Այ, տղամարդ, հրաշալի դասախոսություն կլսեք Դանթեի եւ Աստվածային կատակերգությունը ստեղծագործության մասին։ Ու փաստորեն դասանելը շատ հետաքրքիր կարող է լինի։ Ես ին ֆիզիկայի դասատուին ասում եմ, բայց չէր հավատում։ Իմանաք, որ Բոտիչելիի Վեներայի ծնունդը նկարը պատվիրվել է որպես էրոտիկ նկար։ Հա, որ ուշադիր նայում ես, ուսնել պակաս էրոտիկ չի։ Կհանդիպեք 500 տարի առաջ արված Արմենիայի քարտեզին։ Ուրա, մեր մասին ես գրքում կա։ Հետո գիրքը վերջացնելուց հետո մի հատ էլ կբացեք այդ էջը ու նորից կկարդաք ու հետո Մուրադի հայացքով կնայեք կողքեր։ Դրամատուրգիական գծերից մեկը Դանթե Ալիգերին եւ Աստվածային կատակերգությունն է, իսկ մյուսը Միկի Մաուսով ժամացույցը։ Ահա, խնդրեմ, ժամանակակից ամերիկյան գրող։ Ինձ թվում է, այս հաղորդումից հետո ինձ էլ ամերիկյան դեսպանատանը միանգամից կմերժեն, չեն էլ թողնի մտնեմ։ Բայց ախր սա հումորային հաղորդում է, չէ՞։ Մենք հումոր ենք անում, չէ՞։ Եսին կներեք, լավ։ Իսկ իրականում գիրքը հերթական պրոպագանդան է այն մասին, որ մարդկության կեսին պետք է վերացնել։ Խոսվում է այն մասին, որ ռեսուրսներ չկան, մարդկության համար աշխարհի երեսին տեղ չկա եւ այլն։ Բայց իրականում մարդկությանը բավականին լավ պայմաններով կարելի է տեղավորել ընդամենը Էկվադորում։ Հիմա հասկանում եք մարդկության համար ինչքան տեղ կա աշխարհի վրա։ Կոդ Դավինչի գրքից հետո ստիպված են եղել Ռաֆայելի աճյունի վրա գրել, որ Ռաֆայելը միշտ եղել է Հռոմում ու Դեմ Բրաունը սխալը։ 2006 թվականից սկսել են էկրանավորել նրա Ռոբերտ Լենգթոն հերոսի մասին գրքերը, որտեղ
գլխավոր դերում մարմնավորել է Թոմ Հենքսը։ Կարդինալ Տարչիսիո Բերտոնին Դեն Բրաունի գրքերը համարել է սուտ և խորուրդ չի տվել կարդալ դրանք։ Դավինչիի ծածկագիր գիրքը դուրս գալուց հետո առաջին 3 տարում Դեն Բրաունը աշխատել է $260 միլիոն։ Հաջողություն, ես գնում եմ գիրք գրեմ ու աշխատեմ $260 միլիոն։